Եթե զենք գնացել էին ու այս վիճակը լեր, այդքան զոհեր չէր ելի։ Դե եթե գնել էլ ա, գիտենք ինքնաթիռները առանց իրանց սնարյադների։ Թող գնան, ղուրբան ըլնեն այն 5000-ին էլ, այն որ տարան, մնացածին էլ, ղարաբաղցիներին էլ էսօրը գցողին։ Ասում են հներն են արել, հները կերել են, կերել են, մինչև հիմա հետ են բերում հների կերածը, բայց հները թեկուզ կերել են, թե ինչ են արել, հայրենիք են պահել, ինքն էլ թող լափեր ու հայրենիքը պահեր։ 3 միլիարդ էր այն մյուսների ժամանակ, իսկ հիմա 14, եւ մարդիկ կույր են, մարդիկ չեն լուսավորվում, կույր են, չեն տեսնում, տեսնում են մենակ տեսանելին, մայթերը նորոգել են ու շատ ցավ եմ ապրում այդպիսի մակարդակ ունեցող ժողովրդի համար, որովհետեւ չեն հասկանում 14 միլիարդ ուտողը մի հատ էլ պիտի տեսանելի բան անի, ինչ որ մի դպրոց նորոգի, ինչ որ մի մանկապարտեզ նորոգի, մայթ նորոգի, բայց դա չի նշանակում։ Գիտություն չունեն մեր ժողովուրդը, գիտություն չունենալու պատճառով այս մենք այսօր ենք ընկել։